Չեմ հասկանում, ինչի համար է այս հարձակումները եկեղեցու վրա, իսկապես չեմ հասկանում։ Ոչ խանգարում է եկեղեցին երատնտեսական քաղաքականության, ոչ խանգարել է եկեղեցին աղքատության շեմի իջեցման կամ հանցագործությունների բացահայտման, չի խանգարում։ Դրա համար ես ռացիոնալ բացատրություն չունեմ։ Իմ տպավորությամբ էլի պետք է մտնեմ ինքնագիտակցության ինչ որ հոգեբանական բարդույթների մեջ։ Երբ որ ինքը սկսեց եկեղեցական տոների ժամանակ սամոսներ կարդալ, ես արդեն սպասում եի, որ հեսա հերթը գալու է վեհափառին եւ սրբազաններին։ Արդեն սպասում էի, որովհետեւ ինքը փորձում է իրեն վերջերս ռեժիսոր էլ ա, չէ, դառել, սենց ինչ որ ներկայացում ա գնում, սա ճիշտ չեք անում, սա էս չեք անում, սա սենց չեք նկարում, էս դեկորացիան էս չի, մեկը էն չի։ Այդ մարդը այդ պրոբլեմը ունի։ Ռացիոնալ բացատրություն չկա։ Եկեղեցու վրա հարձակումը հաստատ Նիկոլ Փաշինյանին կամ ՔՊ-ին վարկանիշ չի բերում։ Սրբազանների բանտում պահելը հաստատ վարկանիշ չի բերում։ Բայց ինքը ուզում է, որ վեհափառի տեղը լինի մեկը, որը ենթարկվի պետությանը, չէ, իր բառացիորեն ցիտում եմ, եթե չեմ սխալվում, նման կարգի հայտարարություն ինքն ա արել։